Կարապետյանների ընտանիքի կողմից ներդրված 200 000 դոլարով հիմնանորոգվել է Տաշիրի հրապարակը հարակից տարածքով, ավելի քան 10 000 քառակուսի մետր մակերեսով։ Ստեղծվել են 4 կանաչ գոտիներ, Մշակույթի պալատի դիմաց կառուցվել է համակարգային միջոցառումներ իրականացնելու համար նախատեսված հարթակ։ Հրապարակից դեպի Մայրուղի իջնող փողոցը ևս հիմնանորոգվել է, լուսավորվել, սալիկապատվել ու ասֆալտապատվել է քաղաքի կենտրոնական հատվածն ամբողջությամբ։ Խորհրդային միության փլուզումից հետո Հայաստանում Կարապետյան ների ընտանիքի միջոցներով կառուցված առաջին եկեղեցու հարակից տարածքը կանաչապատվել ու բարեկարգվել է, եկեղեցուց մինչև Տաշիր հիմնադրամի միջոցներով կառուցված երկհարկանի մանկապարտեզն ընկած հատվածը ամիսներ առաջ վերածվել էր շին հրապարակի, հիմա Տաշիրի կենտրոնը հիշեցնում է ժամանակակից քաղաք։ Արդեն կարողանում են բնակիչները ուրեմն հրապարակ գալ, քայլել, վայելել այս գեղեցկությունը, նաև մենք բոլոր քաղաքային միջոցառումները իշնորիվ Կարեն Կարապետյանի կարողանում ենք իրականացնել արդեն քաղաքային անկենտրոնական հրապարակում։ Տաշիրի ժողովուրդը շատ ուրախ են, մենք իրա ցավն էլ տանենք, այս կրիզիսն էլ մեր քաղաքի վրա չազդեց, որտեղ մենք ունենք Կարապետյաններ։ Տաշիրում մանկապարտեզ կառուցելու համար Կարապետյանի եղբայրները ներդրել են ավելի քան 1 միլիոն դոլար։ Ժամանակակից պահանջներին համապատասխան կառույցը ջերուցման համակարգով, կահույքով ու բոլոր անհրաժեշտ հարմարություններով իր դռները կբացի կարճ ժամանակից։ Մինչ այդ արդեն գործում է Game Zone մանկական զվարճանքների կենտրոնը, որը ծառայում է ոչ միայն տաշիրցիներին, այլև հարակից համայնքների բնակիչներին։ Տարբերություն շատ մեծ է, հրապարակը լավ ձևափոխել են ամեն ինչը։ Բոլորն էլ հիացած են այս հրապարակով մեր։ Շուտով կվերանորոգվեն նախկին Հայփոստի գործադիր կոմիտեի և Մշակույթի տան շենքերը։ Վերանորոգումից հետո գործադիր կոմիտեի շենքը կվերածվի երեխաների զբաղվածության և համալիր սոցիալական ծառայությունների կենտրոնի, որի համար Կարապետյանները զգալի ներդրում են ունեցել։ Կվերանորոգվի նաև Ջահուկյանի անվան փողոցին հարակից պուրակը քաղաքային այգին։ Այս նպատակով ևս 200 000 դոլար կներդնի Կարապետյան ընտանիքը։ Տաշիր հիմնադրամը նշված աշխատանքների համար ընդհանուր առմամբ ներդնում է մոտ 2 միլիոն դոլար։ Կարապետյանների ընտանիքը տարբեր ժամանակահատվածներում Տաշիրի ենթակառուցվածքների զարգացման, ճանապարհների հիմնանորոգման, ջրագծերի անցկացման և այլ աշխատանքների համար ներդրել է միլիոնավոր դոլարներ։